վաճառում ենք, պրոդինսպեկցիան խփել է, ասում է ծուռ ա վրան խփած, քեզ ենք սուտանում։ Մեր մեղքը չի, որ պրոբը թեք ա խփած։ Մենք սարքող ենք, մենք վաճառող ենք, պրոդինսպեկցիան որ թեք ա խփել։ Հետո եթե պրոդինսպեկցիան ասած է թեք խփած։ Մենք վաճառող ենք, մենք խփող չենք, որ մեզ են սուտանում։ Երկու հոգով գալիս էր, մտնում էր, արդեն ակտերը գրած պատրաստ, որ պիտի տուգանեն։ Չես հասկանում ինչ է։ Այդ թվերը որ դնում են, ես այդքան աշխատում եմ։ Տոնները սախես բերենք իրանց փողերը տանք, որ իրանք վերցնեն տանեն լավ։ Մատանի կա 25,000 դրամ արժի, բայց իրանք տուգանում են 50,000 դրամ։ 50,000 դրամ։ Ենթադրենք պրոբի, ասենք, սաղուցի դավթի թրի պոչը չի երևում, ինչի համար։ Եթե ոչ Թրի պոչը չի երևում, թող բան են հարցնեն։ Հեչ։ Պրոդինսպեկցիան, որը խփում է, Պրոդինսպեկցիան թող պատասխանատվություն տա, ոչ թե սովորական վաճառողը, որ գալիս է այնքան որ մի 30-50 հազար աշխատելու, որ իր ընտանիքը պահի։ Կա պրոդինսպեկցիայի տուգանի, որտեվ ինքն ա լիցենզիա տվել։ Մենք ինչ մեղավոր ենք, բայց մեզ ա տուգանում։ Եվ ահավոր թվերով, որ տունդ էլ ծախես, չես կարող։ Ինչքան է տուգանել։ Տուգանքի չափը կասեք։ 3 միլիոն դրամ, 3 հոգու 3 տուգանել են։ Ամեն մեկին 3 միլիոն։ Այո, ամեն մեկին 3 միլիոն դրամ։ Ինքը փոխանակ գնա այն արտասահմանից բերած, փչացած ձվերի որակը ստուգի, թույլ չտա վաճառեն, եկել է մի հատ խելոք նստած օրինական աշխատող, հարկերը տվող, բյուջեն լցող ժողովրդին, մի ամբողջ 5,000-անոց ժողովրդին սենց վեր ու վար անում։ Ինչի համար։ Տարեվերջ ա, տարեփակում ա, դրա համար բյուջե են լցնում, թե գրպան։ Մենք ինքներս ուրեմն կկազմակերպեմ ես մի քանի հոգի, մենք ոչ ոքին թույլ չենք տա գան մտնեն շուկա։ Երևի չենք ծեծի, մենք իրանց վայրագություն չենք անի, բայց մենք նրանց մարդկայնորեն դուրս կհրավիրենք, թույլ չենք տա։ Ես ինքս թույլ չեմ տա, իմ սեղանին մոտիկ գա։ Մենք ինչքան ստեղ սպասենք, Մենք գործադուլ չենք կարա այսքան։ Չէ, մենք սպասենք, մենք մինչև լիարժեք պատասխան։ Ինչ ա նշանակում լիարժեք պատասխան։ Բայց չիմանանք Չէ, ոտի վրա ինչ որ պատասխան եք սպասում։ Իսկ հիմա որ մենք գնանք, մեր հետևից չեն գա կողմերը։ Չեն գա։ Վստահեցնում եք։ Միանշանակ չեն Լավ, մի հատ էլ բան է, պարոն Ղազարյան, եթե եկել են, մենք ինքներս մի 10 հոգով բան ենք կազմակերպում և Սա լրագրող են, այդպես կողմերին։ Լրագրող թող Ուրեմն, պարոն Ղազարյան, մենք մի քանի հոգով կազմակերպում ենք, ես ինքս եմ կազմակերպում, եթե եկավ հանձնաժողով ստուգողները, մենք մի քանի կնանիքով Ես անձինս ստեղ եմ։ Մենք բյուջե ենք լցնում, մեզ պիտի լավ նայեք։ Այո, մենք բյուջե ենք լցնում, պիտի մեզ լավ նայեք, հարցին ճիշտ պատասխան ա պետք։ Եթե չէ, Ժողովուրդ, խոստացրու, որ ոչ ոք չի մոտենա։ Ոչ ոք չի մոտենալու։